opțiuni. Armel, ai să duc hețani pe Cășum, e propagandă mai hețani mai transportizar ca țune inci cât am în caraca ținerii nu arți o prehațăra cu țină patras de stran, cam ușațele. Da, hasara ținis ca pe patras. Եթե համեմատենք ներկայումս, որքան հեծանը որ ներկան և որքան մարդիկ են ցանկանում հեծանի վարել և ասենք մի 10 տարի առաջ տարբերություն ես կայական։ Քիվ կնշեք մոտավորապես ծեր ուսումնասիրությունը։ Հետազոտություն արվել է, հարցումներ են արվել և պատկերացրեք Երևանի բնակչության 90%-ը լավ կամ գերազանց է գնահատում հեծանվեն տրանսպորտի առկայությունը Երևան քաղաքում։ Սա արդեն ինքնին շատ մեծ բանի մասին է խոսում, 90%-ը։ Ես վստահ եմ ուղղակի, որ այս նախաձեռնությունը շարունակական է լինելու և մենք, եթե չասեմ ամբողջ Երևանը, գոնե կենտրոնը հարավ-հարավ-հարավ-հարավ-մոտ, մոտակա տարիների ընթացքում պետք է որ ծածկենք, այսպես ասեմ, ես ներ պետք է որ կառուցենք։ Այս ծրագիրը պիլոտային է, թե… Այո, սա պիլոտային ծրագիր է և օգտվելով արդյունքից ուզում եմ հատուկ շեշտադրել քաղաքապետարանի և Կանաչաստան ՀԿ-ի միջոցով counterpart բազմակերպության համագործակցությունը, որ իդեալական ստացվեց, պաստորեն միջազգային կազմակերպություն, հասարակական կազմակերպություն և իհարկե քաղաքապետարանը, որպես լիազոր ներկայացուցիչ, հրաշալի համագործակցություն է և արդյունքը տեսնում ենք, մենք ունենք արդեն հեծանվային երթուղին։ Շնորհակալություն։